Ծնվեցի այն ժամանակ, երբ աշխարհը պատրաստ չէր այդ ուրախությանը։1988 թվական, դեկտեմբերի 7, ժամը 11:41, 10 բալանոց ցնցում, էպիկենտրոնը Նալբանդ, ներկայում Շիրակամուտ, երկիրը ճեղքվեց։ Գետն որ անցանք, են կամրջի մոտից մինչև այսպես ուղիղ ճակը տված էր, խաչաձև ճակ էր, մեկը դեպի գյուղներ գնաց է, այս ծորից դեպի աջ, իսկ մեկը ուղծարի մոտից դեպի ձախ ուղիղ իջնում էր մինչև Փամբագի ու Չիշխան գետի խառնարանը, մոտավորապես մի 5 կիլոմետր երկարության ճակ եղի, մոտավորապես մի մետր լայնության։ 35-45 վայրկյան ու ժամացույցի սլաքը կանգնեց, ճոճանակը դատարկ դեռ գնաց ու եկավ, գրատախտակը մաքուր մնաց, ճաշն այդպես էլ եփին չհասավ, ժամն առանց գմբեթի մնաց, ժպիտներն անտեր սառեցին, ձմեռ։ Տասնը մեկի 20 պակաս, դպրոցը փլվեց, մարզատալիճը սկսեց ալիքի տակ էր, սկսեց բարձրանում իջնում էր, մինչև ցնցեց, նոր փլվեց, որ նկատեցի այդ պահը, որ տեսար դրան չի փլվում, ասացի երեխեքին համար հավաքեցի, ասի արի կենտրոն, նոր երեխեքի մի մասը հավաքեցին ինձ մոտ, իսկ մի մասը, որը չեր նկատել, մնացին այդ փլատակների տակը, մի 3-4 հոգի երեխեքը մահացան այդ փլատակների տակ, իսկ մյուսներին հանեցինք դեպի դուրս։ Տղես 8-րդ դասարանն էր, իսկ աղջիկս 5-րդ, զոհվեցին դպրոցում, մենակ մեր ազգից Բաբյաններ 11 հոգի զոհում ենք։ Ծնվեցի 4 ամիս անց, տատիկս ասում էր այնքան խելոք էիր, կարծես թե զգում էիր, որ քո լացին ուշադրություն դարձնելու տրամադրություն չենք ունենա։ Հետո ես ապրեցի իմ այս չապրված հիշողություններով։ Երբ այստեղ որևէ մեկին հարցնես, թե երբ է ծնվել, թվականի փոխարեն պիտի լսես երկրաշարժից այսքան տարի առաջ կամ հետո։ Սպիտակն էլ բաժանվում է երկրաշարժից առաջի ու հետոյի, հին ու նոր սպիտակների, շվեցարական, իտալական, չեխական, նորվեգական, նոր սպիտակի թաղամասերի անուններն են, կամ այն երկրների, որոնք օգնեցին սպիտակին։ Զիտան ու Ժենյան սովորել են նոր սպիտակի իտալական դպրոցում։ Դպրոցը կառուցվեց իտալական թաղամասում անմիջապես 89 թվականի ապրիլին, այսինքն երկրաշարժից անցել էր ընդամենը 4 ամիս, բայց իտալացիների օգնությունը շատ կոնկրետ էր։ Թաղամասը բնակեցվեց խիստ տուժած ընտանիքներով, և դպրոցը հաճախում էին հենց այդ ընտանիքների երեխաները։ Սեպտեմբերի 1-ին ընդունելություններ աշակերտների, գալիս էին դպրոց, Երևանի կոնսերվատորիայից մի խումբ ուսանողներ իրենց դասախոսի հետ միասին,
եկել էին երեխաներին ուրախացնելու եւ նաեւ ուսուցիչներին։ Հավոր ծանր վիճակ էր, դա ես երբեք չեմ կարողանում մոռանալ, որովհետեւ նվագում էին նրանք, ուզում էին, որ երեխաները պարեն, ուրախանան, բայց ոչ ոք չէր մոտենում, ոչ ոք չէր ուզում։ Եվ ես դասախոս արցունքն աչկերին մտա ուսուցանոց, ու ասեց, զարմանում եմ, այս երեխաների մեջ թախիծ է, ինչքան խորն է, որ այսքան ուրախ երաշտություն ենք նվագում, բայց ոչ մեկը չի մոտենում։ Երկրաշարժի ժամանակ ավիրվեց 84 դպրոց։ Իտալական դպրոցում առաջին տարիներին սովորում էին տարբեր դպրոցներից եկած աշակերտներ։ Զիտան սովորում էր 5-րդ դասարանում, երբ տեղափոխվեց այստեղ։ Ռուսերենի ստուգողական էինք, պատրաստվել էինք ու հիշում եմ, որ շատ լավ էի նախապատրաստվել ու գրել էի։ Իտե ռուսերենից մի փոքր թերանում էի դպրոցում, ու որ այդ 5 էի ստացել, ու հաջորդ օրը խոստացել էր, որ բոլորիս պիտի գնահատականներն անցկացներ Մատյանում, ու ուրախ սպասում էի այդ երբավորը լուսանալու, որ բոլորս մեր գնահատականները Մատյանում տեսնեինք։ Հետաքրքիր մանկական մտածելակերպ, ափսոս հետո էլի դա ափսոսն, ասում էի, ես վերջապես ասի ռուսերենից շատ բարձր գնահատական ստացա։ Ափսոսեցի, որ կիսամյակս չհասցրեցի փակել։ Ասանցիներից այդպես էլ շատերին հրաժեշտ չկարողացա տամ։ Շատ մտերիմ ընկերուհի ունեի, անունը Բելա էր։ Հետո շատ հետո իմացա, որ ինքը մահացել է։ Կարոտում էի բոլորին, բայց Բելա հետ մի տեսակ էլ ավելի էի կապված։ Միասին շատ ծրագրեր ունեինք կազմած դպրոցում։ Երկուսը լավ էինք սովորում, հիշում եմ, մեջտեղի շարքի առաջին նստարանում էինք նստում։ Ճիշտ ասենք, այդպես լավ չեմ հիշում ամեն ինչ, բայց Բելան մի տեսակ խոր հիշողություն էր թողել իմ մեջ, ինչև հիմա իրա նկարը ինձ մոտ կա պահում։ Ժենյան առաջին դասարանից սովորեց այս դպրոցում։ Դասարանում 21 աշակերտ էին, 21-ն էլ նման պատմություններով։ Իրենք երկրաշարժից հետո ծնվածներն էին, բայց ասենք հենց կոնկրետ Ժենյայինց դասարանում մենք ունեինք աշակերտներ, որոնք կոնկրետ ասենք Ժենյան, ինձ դասարանի Տարոնը, Էման, ինձ հորը չէին տեսել, ասենք նրանք ծնվել էին չիմանալով, չտեսնելով իրենց հայր ծնողին։ Ես երբեք չեմ նեղվել ինչ-որ բանից, որ նման ձևով եմ ծնվել։ Կարծում եմ, սա իմ կյանքն է, և կարծում եմ, այս ամեն ինչը ինձ օգնել է, որ ես ավելի գիտակից լինեմ։ Հետո հենց դպրոցում Զիտան հանդիպեց իր ապագա ամուսնուն։ Նրա տղաներն էլ են սովորում այստեղ։ Երկրաշարժից նրանց երբեք չի պատմում, բայց նեղ սրտում է, երբ փոքրիկ դժվարություններից տխրում են։ Զիտան հիմա արդեն իր տունն ունի։ Երկրաշարժի ժամանակ երկրորդ հերթ է ես այդ օրը, հաց էինք ուտում, պատրաստում էինք, որ պիտի դպրոց գնայի։ Խոհանոցում նստած ու ցնցումները սկսվեց, այդ ահից, վախից, այդ պատարակախն էր ամուր ձեռքից բռնած, ու այդպես է ձեռքից բռնած, դուրս է եկել տանից։ Հետո, որ մեզ տեղափոխել էին Վանաձոր, բարեկամի տուն, արդեն օրոշ մտնել էր, ցուրտ էր, որ բերեցին մեզ կերակրելու, հիշում եմ այդ պահին, ուրեմն ամբողջ օր չեմ զգացել, որ պատարակը ձեռքիս է եղել, ափիս մեջ ամուր սեղմած էր, որ բերեցին ու պատարակը էլ մոտեցրեցին, այդ պահին, որ ուզեցի վերցնեմ, զգացի, որ ձեռքիս ունեմ, ասեցի, ես իմը ունեմ ու իմով
կերար, ինչ-որ չեմ հիշում ինչ էին հյուրասիրել։ Ու հետո որ ապսեները հավաքեցին, բնականաբար պատառաքաղն էլ պետք է վերցնեին, չէի ուզում, որ դա իրենց, որտև ամբողջությամբ տունը փլվել էր, ոչինչ չէր մնացել, ինչ-որ հարազատ իր էր ինձ համար դա։ Ու ամուր բռնել էի, բարեկամուհիս ձեռքից ուզում էր տանել, չէի թողնում, ամուր տես պոչից բռնել էի։ Ասացի, սա իմն է, մի տարեք, թե հիմա լվանանք կբերենք։ Հետո մեզ այդտեղից էլի ուժամի տեղափոխեցին մամայիցս գյուղ, Ալավերդու շրջան, այդպես է պատառաքաղս մնաց, դա եմ հիշում։ Շտապօգնություն, բարեց ես։ Ժենյան հիմա աշխատում է շտապօգնությունում։ Այո։ Երբ հարցնում ես, կապ ունի իր կենսագրության հետ մասնագիտության ընտրությունը, ակնկալվող «այո»-ն ասելու փոխարեն մեղմ ժպտում է։ Նրա ընտանիքին օգնողներ շատ կային, նրանցից մեկի անունով էլ նրան անվանեցին Ժենյա։ Եղել է մի կին Ժենյա անունով, ով հենց այն ժամանակ, երբ որ ես պետք է ծնվեի, ինքը հանդիպել է մայրիկիս, ինքը ամերիկահայ է եղել, և ես պետք է մայիսին ծնվեի, մայրիկիս ասելու, բայց ինքը ապրիլի վերջ պատրաստվում էր մեկնել Ամերիկա, և ասում է ցավոք, որ չի կարողանա ինձ տեսնել, բայց ապրիլի վերջում ես ծնվում եմ, և նա ինձ տեսնում է, հենց իր անունով էլ ինձ կոչում են Ժենյա։ Իմ կնքամանը Ժենյա Այդինյանն է եղել։ Պատմասներով գիտեմ, որ մի խումբ երեխաների են հավաքել, եթե չեմ սխալվում, մոտ 60 և ավել երեխաներ, ում տարել են Էջմիածին հենց այդ տարիների ծնված երեխաների կնքելու։ Այդ թվում նաև ես եմ եղել։ Սանհինգ տարի ճեղքը փակվեց։ Սպիտակ ձյունը խնամքով թաքցրել է նաև հետքերը։ Գյուղացիների պնդմամբ այստեղ կային այգիներ, որոնք հիմա էլ չկան։ Ամեն դեկտեմբերի 7-ին նրանք հավաքվում են, հիշում և շարունակում ապրել։ Աշճանական վերացավ էլի վախը, ընդելացանք էտ կյանքին, ուսուր սորական բան եղնիշ։ Այդ որ տեսել եմ, այդ ահավիրկը։ Այդ ես պատկերացրա, որ գալիս է դեկտեմբերի 7-ը, նորից ոնց որ մի բան հիշողությանս մեջը նորից բացվի, հիշեց այդ պահերը։ Այդ տխրությունը այնքան հարազատ է դարձել, չքան էլ փորձենք չհիշենք, չենք կարող չհիշել, դա մեր հիշողության մեջ ամրացված է։ Առաջի հարսանեկ եղել է 1990 թվականին, իմ քրոջս փոքր որդին էր պսակվեց, երաշտյան նվագիտակ հարսանեկ եղել 90 թվականին։ Յոթի Կաբակցյան, բոլորի սեղաններ են բացում, մարդիկ բաժանները խփում են, իրանց ոսացած կենտանի կենաց, այդպես խոսկա, ասում է, խմբում են կենտանի կենացը, որ այլևս այդպիսի հավիրտներ ոչ մեկը չտեսնեն։ Հիմա Ժենյան սպիտակի իր տուն ուշուշ է գալիս։ Քաղաքը նրան հիմա տխուր է թվում։ Իր չճանաչած հոր մասին պատմող տատիկն էլ չկա, ու դատարկ է այստեղ։ Բայց դեկտեմբերի 7-ին միշտ այստեղ է լինում։ Մանկության տարիներին այս օրը այլ հուշ ուներ։ Միշտ պայմանավորվում էինք հորեղբայրենես ընտանիքի հետ, իրենք բնակվում էին կենտրոնում քաղաքի, մենք գնում էինք արդեն մեր նոր թաղամասից,
մենք նույն ժամին պայմանավորվում էինք, որ գերեզմաններում պետք է լինենք, եւ ես որ գնում էի, մենք դա երեխաներս իրար տեսնում ենք, պարզ է, որ զվարթ ուրախ մենք իրար գրկում էինք ու բարևում էինք, ուղղակի այդ մանկական խաղերի մեջ ավելի պայծառ էր ամեն ինչ։ Այդպիսի մութ բան ես իմ մանկությունում երբեք չեմ զգացել։ Իմ կողքը այն սյունը, որ կա, չկա, բայց հիմա ավելի շատ եմ կարիքը զգում իմ հարիկի, չգիտեմ, եվի փոքր եմ եղել, չեմ հասկացել շատ բաներ, բայց հիմա ավելի շատ եմ զգում։ Մայրիկս, քանի որ ես ծնված չեմ եղել, ինքը փնտրել է հայրիկիս դին։ Այդ ընթացքում վեցմեր է եղել ցուրտ, պարտոյի գրպանից ինքը միշտ հաց է հանել և գերել է այդ ընթացքում հենց դիակների միջով անցնել։ Դա իմ համար կարծում եմ սարսափելի տեսարան է, բայց նաև ցույց է տալիս այն ուժը, որ իմ մայրը ունեցել է նոր կյանք տալու համար։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին Սպիտակի 10 բալանոց երկրաշարժից 25,000 հոգի զոհվեց։ Ժենյայի հայրը նրանցից միայն մեկն էր։ Նա 32 տարեկան էր։ Բայց աղետից 4 ամիս անց ծնվեց Ժենյան։ Ես 24 տարեկան եմ, ծնվել եմ 89 թվականի ապրիլին, երկրաշարժից 4 ամիս հետո։